Ուրեմն այդ մեր գործարարները կամ արտասահմանյան ներդրողները կառուցում են մի շինություն, որը բաղկացած է ֆոյեից, լոբի, հա, եւ սենյակներից եւ անվանակոչում են ինչպես ուզում են՝ հյուրանոց կամ bed and breakfast կամ resort կամ ինչ-որ մի բան։ Արդյոք մենք ունենք հստակ մեխանիզմ տարանջատելու այս ամենը։ Երկրորդը, աստղերի բաշխումը, ինչ որ կարծում եմ Հայաստանում համակարգված չէ, արդյոք քայլերը արվում են այս մասով։ Ես իմ թվարկածներից կարծում եմ, թե միայն հոսթելն է, որ մարդը զբոսաշրջիկը կարծում է, որ գրված է հոսթել, ինքը գիտի, որ մի քանի օքու հետ նույն սենյակում է ապրելու, բայց այդ ռիզորտը կամ հոթելը կամ bed and breakfast-ը մյուսը մյուսը։ Վերջերս զրուցել ենք պարոն Սանդիկովի հետ, զրուցեցինք ռուս զբոսաշրջիկների հետ, որոնք իրականում բողոքում են, որ մեր մարզերի, օրինակ հենց Ծաղկաձորում չեն կարողանում գտնել բիզնես դասի տաքսի ծառայություն, ինչը որ իրոք շատ կարևոր է, որովհետև մենք Ծաղկաձորում շուտով կունենանք երևի 5 աստղանի հյուրանոց եւ ընդեղի ապրողը չի ցանկանա օրինակ Yandex-ի սերվիզով մեքենա պատվիրել, որ ինքը մոտենա Ժիգուլի կամ չգիտեմ, Մասկվիչ կամ չգիտեմ ինչ։ Արդյոք ինչ որ այդ ուղղությամբ էլ ինչ որ բան մտածում ենք։ Եվ նորից ቱրիզմի վերաբերող վերջերս հանդիպեցի ቱրիզմի կոմիտեի նախագահի հետ եւ ինձ ասացին, որ նոր օրինագիծ է մշակվում այս երաշխիքային փաթեթների մասով, հա, այսինքն եթե մեր քաղաքացիները ձեռք են բերում մի փաթեթ, ավիատոմս եւ all inclusive, հյուրանոցնել, մյուսնել եւ եղել են բազմաթիվ դեպքեր, երբ որ հասել են մի ինչ-որ երկիր եւ մնացել են օտանավականում կանգնած, իրենց ոչ մեկ չի դիմավորել, այլ ոչ գումարներ են կարողացել հետ ստանալ եւ այլն։ Եվ այս մասով խնդրում եմ, հա, պատասխանեք, ինչ որ արդեն ունենք առաջընթաց, թե ոչ։ Եվ երկրորդ հարցս, պարոն նախարար, Վրաստանում տեղի ունեցած վերջի իրադարձություններից հետո նկատվեց կոնկրետ Ռուսաստանի քաղաքացիների մի մասի ետ վերադարձ դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Իհարկե մենք այն երկիրը չենք, որ պղտոր ջրում ձուկ որսենք, մենք կայունություն եւ անվտանգություն եւ բոլոր բարեմաղթանքները մաղթում ենք մեր հարևան Վրաստանին, բայց ի՞նչն է պատճառը, որ այդ մարդիկ նախ եւ առաջ չեն եկել Հայաստան, գնացել են Վրաստան, արդյոք անվտանգությունն է, թե կլիման է, թե ավելի լավ բիզնես միջավայրը այնտեղ, եւ վերջում ինչ որ մի միջադեպից հետո նորից հետ են գնում Ռուսաստան, այլ չեն գալիս Հայաստան, արդյոք մենք ունենք ուսումնասիրություն, ի՞նչն է սրա արդյունքը, շնորհակալություն։ Ու եթե ունենք Հայաստան եկածներ, խնդրում եմ այդ թվերը, եթե կան։ Համեցիկ պարոն Թորոսյան, ես Թումասյան, նայ Թումասյան, չէ, Թորոսյանի, հա, ցանկացած, ես նոր նայեցի, իսկապես 2022 թվականին մեր տեղը եղել է 58-րդը, իսկ 2023 թվականին 53-րդը, այսինքն մենք մեր մոտ անկում է ապրել ձեր նշած տեսականազությունների ինդեքսը, բայց համեմատության մեջ մենք շատ ավելի լավ վիճակը, քան անցած տարի։ Դե էս, որ այսօր հրապարակրվել է, կոչվում է 23 թվի ինդեքս, այսօրվա հրապարակված 23 թվի ինդեքսն է, անցած տարի հրապարակված 22 թվին մենք եղել ենք 58-րդ աշխարհում, հիմա 53-րդն ենք, այսինքն այդ առումով նորությունը ոչ թե վատն է, այլ լավն է, պետք է այդ շեշտենք։ Հիմա պարոն Թումասյան, ձեր հարցի հետ կապված, նախ պետք է ասեմ, որ մենք անցած շաբաթ հրապարակեցինք զբոսաշրջության վերաբերյալ թվերը եւ առաջ երկու ամիսներին 290,000 զբոսաշրջիկ այցելել Հայաստան, որը 2019 թվականին, երբ մեր մոտ 1.9 միլիոն տուրիստ էր եկել, այդ տարվա առաջ երկու ամիսների համեմատ մոտ 40%-ով ավելի շատ զբոսաշրջիկ է եկել։ Դա նշանակում է, որ եթե այս տրենդով գնանք, ապա կունենանք ռեկորդային թիվ։ Հիմա ձեր ասած հարցը, նախ պետք է ասեմ, այո, մենք հիմա զբոսաշրջության մասին օրենքի եւ հարակից օրենքների փաթեթ ենք մշակել, որը հուսով ենք շուտով կառավարության փուլը կանցնենք եւ կգանք արդեն ազգային ժողով, այդտեղ մի շարք ձեր բարձրացրած հարցեր լուծում ստանալու են։ Առաջին հերթին կուզենայի անդրադառնայի զբոսաշրջային օպերատորներին, ովքեր որ արտագնա զբոսաշրջային օպերատորներին, եւ իրենց վերաբերյալ ֆինանսական պահանջները մեծանալու են, այսինքն հաշի առնելով, որ իրենք
որոշակի մեծ ծավալի պարտավորություններ են ստանձնում մեծ քանակի մարդկանց նկատմամբ, իրենց նկատմամբ ֆինանսական երաշխիքների ինստիտուտ է ներդրվելու, որպեսզի իմանանք, որ այս ընկերությունների հետևում ֆինանսական, այսպես ասած, բեքինգ կա, այսինքն մեջք կա եւ մարդիկ, ովքեր որ զբոսաշրջային փաթեթներ են առնում, որոշակի չափով ապահովված կլինեն այդ մասով։ Հիմա ֆինանսական երաշխիքների ինստրումենտով դա տեղ ունենալու, ինչ վերաբերվում է տարբեր տիպի հյուրանոցների սերվիսներին եւ ստանդարտներին, ապա զբոսաշրջության օրենքում, մասին օրենքում դրան անդրադարձ կա, բայց հետո ենթաօրենսդրական ակտերի, ինչպես նաև ստանդարտների ներմուծման միջոցով դա անելու ենք, դա մեր օրակարգում գտնվող հարց է։ Հիմա աստղերի վերաբերյալ խնդիրը, ճիշտ ասած, մեր մոտեցումը այն է, որ դա պետք է անի հյուրանոցների ասոցիացիան, այսինքն հյուրանոցների ասոցիացիան ինքը պետք է տա աստղեր իր անդամներին, բայց դա պետք է անի մեխանիզմը այսպես է, Հայաստանի հյուրանոցների ասոցիացիան պետք է դառնա Եվրոպական հյուրանոցների ասոցիացիայի անդամ, դրա վերաբերյալ մենք արդեն բանակցային գործընթացի մեջ ենք, եւ հետո Եվրոպական հյուրանոցների ասոցիացիայի մեթոդոլոգիայով սկսի Հայաստանի հյուրանոցներին աստղեր տրամադրել։ Այդ է մեխանիզմը։ Բիզնես դասի տուրիզմը, ես ասեմ, որ հիմա մենք բազմաթիվ պակասող էլեմենտներ ունենք մեր զբոսաշրջային էկո համակարգի մեջ, թե ծառայությունների, թե ենթակառուցվածքների, թե օրենսդրական կարգավորումների մեջ, եւ օրինակ գիտեք, որ հյուրանոցների խիստ պահանջարկ առաջանում ամառային ամիսներին եւ հյուրանոցային անվանները չեն հերիքում, բայց հյուրանոցների մեջ ներդրումանելը դեռևս շատ ձեռնտու չի, որովհետև միջին տարեկան լցվածությունը 2022 թվականին կազմել է մոտ 65%, ինչը դեռևս ցածրա, որպեսզի հյուրանոցների մեջ ներդրում անելը լինի հետաքրքիր։ Դրա համար դու գիտեք, որ մենք ակտիվորեն զարգացնում ենք ձմեռային տուրիզմը, արդեն բացվել է Մայլեր լեռնադահուկային մի ավանը, հաստատել ենք արդեն Արագած ներդրումային ծրագիրը, քննարկում ենք նաև շատ այլ ծրագրեր, ինչպես նաև ներդրումներ ենք անում զբոսաշրջային ենթակառուցվածքների կլաստերների զարգացման մեջ, որպեսզի Հայաստանը հետաքրքիր լինի ոչ միայն ամռանը, այլև տարվա մյուս ամիսներին, եւ այդ առումով 2022 թվականին որոշակի բարելավում կա, բայց դեռևս այնպիսին չի, 60%-ը դարձել է 65%, բայց մեզ պետք է հասնել 80%-ի, որպեսզի հյուրանոցային ոլորտը դառնա ներդրումների համար իսկապես գրավիչ։ Հա, եւ այդ առումով հիմա կոնկրետ այդ բիզնես դասի բանը, տաքսի ծառայության վերաբերյալ չեմ կարող կոնկրետ ասել, թե ինչ պետք է մենք անենք, երևի ուղղակի պետք է ծաղկաձորը զարգանա այնքան, որ այնտեղ այդ ծառայությունը դառնա իմաստալից, հա։ Եվ ես կնայեք ձեր պատգամը անպայման կփոխանցեմ ծաղկաձորցի Բարոյթումասյան, ծաղկաձորցի տաքսի ծառայությամբ զբաղվող մեր գործընկերներին անպայման ձեր պատգամը կփոխանցեմ։ Շատ լավ, ավարտեցիք։ Հա, ոնց է, մի հատ էլ հարց տվեցիք, չէ։ Դե, գիտեք ոնց է, մենք ոնց է թիրախավորում ենք մի ուղղության մարդկանց, հա, ասենք ավելի շատ մենք աշխատում ենք նրա ուղղությամբ, որ Երևանը դարձնենք տեխնոլոգիական հաբ, եւ իհարկե չեն կարող, ասենք, հավակնել, որ այստեղ կբերենք նաեւ մեդիա ոլորտի, այսինքն տարբեր ուղություններով մարդիկ ընտրում են այն տեղերը, որտեղ ավելի հարմար, ասենք, օրինակ միջազգային առևտրային ընկերությունները նախընտրել են Արաբական Միացյալ Էմիրություններ կամ Թուրքիա տեղափոխվելը, տեխնոլոգիական ընկերությունները Հայաստան տեղափոխվելը, մեդիա կամ մարքեթինգային ընկերությունները ավելի շատ տեղափոխվել են դեպի Վրաստան, որովհետև այնտեղ այդ ոլորտը էապես ավելի զարգացած է, քան թե Հայաստանում։